Ողջույներս սիրելի ընկերներ, ինչպես գիտեք, նախապես տեղեկացրել եմ ես այս ուղիղ եթերի համար, բոլորիդ խնդրում եմ եւ հորդորում եմ, այս ուղիղ եթերը կիսվում եք ձեր էջերում, խմբերում, խնդրում եմ նաեւ եթերը տարածեք նաեւ մեսենջերով, հենց հիմա, որպեսզի հնարավորինս շատ մարդ տեղեկացված լինի այս եթերի մասին. Մենք բոլորս գիտենք այն իրավիճակի մասին, որի մասին նախապես բազմիցս ասել ենք, մասնավորապես Սիսիանի քաղաքական իրավիճակի մասին։ Բայց մինչ այդ ամենին անդրադառնալը նախ ուզում եմ մեզ բոլորիս ինձ հավակցությունները հայտնել մեր բոլոր զոհերի համար, իրենց կյանքը հայրենիքին չխնայած մեր հերոսների համար, ովքեր իրենց անձնազոհությամբ կարողացան պահպանել եւ պաշտպանել Սյունիքի դարպասները, Սյունիքի սահմանները եւ Հայաստանի Հանրապետության սահմանները, եւ խոնարհում ես մեր բոլոր հերոսներին։ Սիրելի հայրենակիցներ, կրկին անգամ խնդրում եւ հորդորում եմ, այս ուղիղ եթերը կիսվեք ձեր էջերում, կիսվեք մեսենջերով ձեր ընկերների հետ, որպիսի հնարավորինս շատ մարդ դիտի։ Եվ հիմա անցնենք այն հարցերին, այն թեմաներին, որի մասին ես պետք է խոսեմ այսօր ուղիղ եթերով։ Ինչպես գիտենք, սեպտեմբերի 25-ին, վաղը չէ մյուս օրը, Սիսիանում տեղի են ունենալու համամասնական ընտրակարգով ավականու ընտրություններ։ Եվ որ ուժը 50 և ավել տոկոս քվես տանա, սահմանադրության ուժով այդ ուժի առաջին համարը դառնալու է համայնքի ղեկավար։ Սակայն, եթե որևէ ուժ 50 պլյուս չկարողանա հավաքել այդ ուժերը, որևէ ձևով առաջին համարը որևէ ձևով չի կարող ունենալ համայնքի ղեկավար։ Այսինքն դա բոլորովին այլ հարց է։ Նախ առաջինը ուզում եմ տալ այն հարցի պատասխանը, որը Սիսիանում շատ է շահարկվում։ Խոսքը այն մասին է, թե մենք միանալու ենք Սիսիանի ժպ-ին։ Սիրելի հայրենակիցներ, նման հարց մեր օրակարգում չկա։ Եթե այդպիսի հարց լիներ, մենք առանձին չէինք մասնակցի ընտրություններին և կմասնակցեինք ժպ-ի հետ միասին։ Բայց ինչումն է բանը, ինչու ենք որոշել այդպես, հիմա ուզում եմ հենց առաջինը խոսել ուսանողների մասին։ Սիրելի ուսանողներ, ձեզ համար իրենց հետ չենք մասնակցել ընտրություններին և մասնակցել ենք առանձին, քանի որ անձամբ ձեր նկատմամբ տեղի է ունեցել անարդար վերաբերմունք։ Նաև այն մարդկանց, ովքեր որ բարձրագույն կրթություն ստանալուց հետո բազմաթիվ անգամներ դիմել են աշխատանքի համար, սակայն որևէ ձև չեն ընդունվել աշխատանքի և չեն ընդունել այդ մարդկանց աշխատանքի, այլ պատճառաբանություններով, բայց մենք շատ լավ գիտենք, ու այդ մասին բազմիցս արդեն խոսացվել է և մամուլում տպագրվել է, որ Սիսիան համայնքում կան որոշակի մարդիկ, ովքեր կեղծ դիպլոմներով, կեղծ աշխատանքային ստաժներով տեղավորվել են աշխատանքի և մինչ օրս աշխատում են, սակայն այդ մասով կա հարուցված քրեական գործեր և կան գործով անցնող կասկածյալներ կամ մեղադրյալներ։ Մենք չենք կարող կանգնել այդ
մարդկանց կողքին, անտեսելով մեր ուսանողների, նրանց ծնողների, բազմաչարչար տարիները, իրենց երեխաներին տուն վարձելով Երևանում, իրենց երեխաների ուսման վարձը վճարելով Երևանում և այլ հաստատություններում բարձրագույն, և նրանց վերադարձից հետո իրենց աշխատանքի չընդունելու այլ պատճառաբանությամբ հիմքերը, որտեղ է արդարությունը, որ մենք միանանք և իրենց հետ միասին գնանք ընտրության։ Հիմա հարցս ուղում եմ ժամանակավոր պաշտոնակատար Արմեն Հակոբյանին, որ այսօր մեր համար 21-ը լավ էլ PR արել հանրայինի ուղիղ եթերով։ Հիմա որ քեզ ենթակա կառույցում կան քրեական գործեր հարուցված հաստատեղտի կեղծիքով աշխատանքի անցնելու մասով, այդ մասին հանրությանը ի՞նչ պատասխան կա։ Ու հետո ներկայանում եք, թե 21 համարը ԿՊ-ի անվան տակ փորձում է իշխանություն ունենալ։ Ոչ, մենք ԿՊ-ի անվան տակ չենք իշխանություն ունենում։ Ցավալի է, որ դուք չեք տարբերում հեղափոխական գաղափարը և կուսակցական շահը։ Պարզապես դուք կուսակցական շահը օգտագործելով փորձում եք իշխանություն ձևավորել, և ձեր կողմնակիցները ամենուր հայտարարում են Նիկոլին ատելու մասին, խոսում են այդ մասին, թե ինչպես են ատում Նիկոլին, ու մենք ձեզ հետ գնանք ընտրության։ Ցավալի է շատ, և ես դիմում եմ մեր այն հայրենակիցներին, ովքեր ուսանող ունեն Երևանում, և հիմա սովորում են, և պետք է գան մասնակցեն քվեարկությանը։ Ուղիղ ասում եմ այդ ծնողներին, որ սա անարդար մոտեցում է եղել անձամբ ձեր նկատմամբ, անձամբ ձեր ուսանողների նկատմամբ, և ես չեմ հավատում, որ դուք պետք է ընտրեք այդ մոտեցումը, այդ անարդարությունը, և հորդորում եմ չտրվել մանիպուլացնող հայտարարությունների, խապկանքով զբաղվող մարդկանց սուտ խոսքերը չընդունել որպես իրականություն և ճշմարտություն։ Այո, մենք առանձին ենք մասնակցում, որովհետև Սիսիան համայնքի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակում թեկնածուների ավականու ընդգրկված են թեկնածուներ, որոնք մինչ օրս Սիսիան համայնքի գործող ավականու անդամներ են, նոյեմբերի 9-ից հետո ստորագրել են վարչապետի հրաժարականի հայտարարության տեքստը, ասեմ ավելին, առավոտ կետ AM-ի հարցման մի պատասխան հաստատվել է այդ տեղեկատվությունը։ Եվ ինչ եք կարծում, արդյոք իրական հեղափոխական գաղափարները կրող մարդիկ պետք է գնային մարդկանց հետ քվեարկության, ընտրության, ովքեր որ վիժեցնում են այդ գաղափարները։ Հերիք է Նիկոլի անվան տակ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անվան տակ մսխել հեղափոխական արժեքները։ Սա քաղաքական նոնսենս է, սա հնարավոր չէ քաղաքագիտական որևէ նորմում կիրառելու մասով։
Ինչպես կարող ենք այդ մարդկանց հետ գնալ ընտրության? Ինչպես կարող ենք գնալ ընտրության, երբ պաշտոնների են նշանակում մարդկանց, ովքեր ի պաշտոն է քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջնորդի Նիկոլ Փաշինյանի հրամանով եւ այլն, եւ այլ պաշտոնատար անձանց հրամանով նշանակվել են պաշտոնի, բայց բացեի բաց հրապարակային ամենավերջին հայհոյանքներով նյութերն են կիսվել իրենց Facebook-յան էջերով, ամենուր խոսել են Նիկոլ Փաշինյանի եւ իր ընտանիքի մասին բացական հայհոյանքներով, սեռական բնույթի հայհոյանքներով, այդ ամենը տեսնելով մենք ինչպես պետք է գնայինք այդ մարդկանց հետ ընտրության։ Առնվազն կամ պետք է մենք կույր ձևանայինք, ավելի այսպես հարմարեցնեինք, հարմարվեինք պաշտոն ստանալու կարգավիճակին, լրեինք եւ վերջնականապես Սիսիանում թաղեինք հեղափոխական արժեքները։ Սա հնարավոր չէ, ժողովուրդ ջան։ Վերջապես գիտակցեք, այստեղ ԿՊ-ի հարցը չէ։ Հասկանում եմ, կուսակցական շահը մնում է կուսակցական շահ։ Բայց ես ձեզ վստահեցնում եմ, իրենց ընտրելով դուք հնարավորություն եք տալիս Հայաստանի Հանրապետության ժողովրդավար ինստիտուտը, ժողովրդավարությունը հիմնահատակ քանդեն, իրենց ընտրելով թուլացնելու եք Հայաստանի Հանրապետության ժողովրդավարության հիմքերը, քանի որ շատ լավ գիտեք, բոլորն էլ Սիսիանում բոլորը գիտեն այդ մարդիկ ովքեր են, իրենց երկար տարիներ իրականացրած քաղաքական գործունեությունը, կամ ավելի ճիշտ քաղաքականության անվան տակ հակաքաղաքական, հակաժողովրդավարական գործունեությունը բոլորին հաթ-հաթ գիտեք։ Կրկին անգամ պնդում եմ, Սիսիանում գործողներն են նախկին, նախկիններն են նախկին։ Մի շատ կարևոր հանգամանքի վրա եմ ուշադրությունները հրավիրում։ Մենք շատ լավ գիտենք Սիսիան համայնքը երբանից է սկսվել թալանվել, քանդվել, համայնքային շենքերը, վարչական շինությունները, անշարժ գույք, հողատարած և այլը երբանից է սկսվել օտարվել, և ովքեր են տնորինում այդ գույքը։ Բոլորը շատ լավ գիտեք։ Հիմա առնվազն պետք է այդ ամենը արձանագրել, ճիշտ պահը ֆիքսել և իրականացնել հետևյալը։ Այլևս թույլ չտալ 2000-ականներից իշխանությունը մինչ օրս մեկը մյուսին փոխանցող կլանային համակարգի, համակարգերի գործունեությունը։ Մենք բոլորը շատ լավ գիտենք, եղել է Սիսիան համայնքի ղեկավար, եղել է Սարգսյան Լավրենտը, Սարգսյան Լավրենտից հետո եղել է Հակոբյանյան աղասը, Հակոբյանյան աղասից հետո եղել է Սարգսյան Արթուրը, Սարգսյան Արթուրից հետո եղել է Հակոբյանյան Արմենը։ Հիմա բոլորիդ հարց եմ տալիս,
ինչ կապ ունեն այդ մարդիկ մեկը մյուսի հետ։ Ինչն է պատճառը, որ այդ մարդկանց գործունեության մասով ոչ քաղաքական, ոչ իրավական, որևէ գնահատական չի տրվել և որևէ այլ արձանագրում չկա։ Բոլորիդ համար պետք է պարզ լինի, որ նրանք մեկը մյուսին պահելով իշխանությունը փոխանցել են մեկը մյուսին, որպիսի կարողանան պահպանել և պաշտպանել այն ամենը, ինչը պատկանում է Սիսիանցուն, սակայն այս պահին իրենցն է։ Վերջապես Սիսիանցին պետք է գիտակցի, ուշքի գա, գնա ընտրատեղամաս, ընտրի արդարությունը և դուրս գա ընտրատեղամասից։ Առնվազն 4 ուշ մեր Սիսիանցին չպետք է ընտրի։ Առնվազն 4 ուշ։ Դուք շատ լավ գիտեք, այդ մասին ես ասել եմ, թե հակաեղափոխական ուժերը ինչ տրամաբանության մեջ են մասնակցում ընտրությանը, և գործող նախկինները ինչ տրամաբանության մեջ են մասնակցում ընտրությանը։ Հակաեղափոխականները մասնակցում են 3 ճակատով, որպիսի հետո կոալիցիա կազմեն, գործող նախկինները մասնակցում են 1 ճակատով, բայց ես ուզում եմ մեր ժողովրդին հետևյալ ձևակերպումով տեղեկացնել, ուղիղ, որ ձեզ առամարեցին ամբողջ քարոզարշավի ընթացքում, որևէ մեկիդ բնակավայր չայցելեցին, ամեն դեպքում ինձ նման բան հայտնի չէ, որ քարոզարշավի շրջանակներում որևէ մեկիդ այցելել են, իսկ Սիսիանում շրջանարվող լուրերի բոլորիդ համար տեսանելի իրավիճակը եղել է սեպտեմբերի 7-ը, երբ խոսում են այն մասին, որ բոլոր աշխատակիցներին հրավիրել են ժողովի, բոլոր կոլեկտիվներին հայտարարել են ժողովի մասին, և կոլեկտիվները եկել են անակնկալի, հասկանալով, որ իրավիճակում քաղաքական գործընթաց է։ Ոչ մեկի մոտ չեն եկել, ոչ մի սահմանամերձ գյուղ չեն մտել, ոչ մեկի դուռը չեն ծեծել, ոչ մեկի բակում չեն տեսել, ջուր ունեք թե չունեք, նրանք ձեզ հետ վարվել են ճիշտ այնպես, ինչպես վարվում էին 2018 թվականից առաջ, նրանք աշխատել են ցուցակներով, ձեզ ցուցակագրել են, ձեր ծանոթ մարդիկ ձեր կամքից անկախ ձեր անունները ներառել են այդ ցուցակներում և տվել են իրենց, սակայն դուք տեղյակ չեք, թե իբրև դուք իրենց ձայն եք, այդքան ձեր վրա թքած են ունեցել հազար ներեղություն ժողովուրդ ջան, ու հիմա դուք պետք է գնաք ընտրեք այդ մարդկանց, պետք է գնաք ընտրեք այն մարդկանց, ովքեր որ նաև նախկինում են արել այդ ձև, չէ ժողովուրդ ջան, ուշքի եկեք, սեպտեմբերի 25-ը վճռական է մեր ժողովրդի համար, վճռական է
Միայն հայրենակիցների համար, ովքեր այս պատերազմական իրավիճակում չունեն նորմալ ապաստարան, ես այսօր շրջում եմ Սիսիանի ապաստարաններով, մեծ մասը գրեթե խոզանոց է, չկա ջուր, չկա հոսանք, խի մենք դրան ենք արժանի, մենք էլ ժողովուրդն ենք, մի հատ էլ հայտարարություն են տալիս, որ մի ենթարկվեք սանդրանքների, մանիպուլացիաների, ես իմ ժողովուրդը ստե ապրում է տենում է, ապաստարան կա կես մետր ջրի մեջ է, բամբյոշկեն եղավ այդ քաղաքացին, ոնց պետք է այդ այդ ապաստարանում իրեն անվտանգ զգա, այն դեպքում, որ այդ ապաստարանները պետք է լինեն մաքուր, պետք է լինեն հոսանքով ապահոված, խմելու ջրով ապահոված, բժշկական բաներով ապահոված, մահճակալներով ապահոված, մատրասներով ապահոված, ես իշ լոլոները մեր ժողովրդի մասով, այդ ինչ հայտարարությունները, որ ամեն ինչը կա, ժողովրդն էլ տես հանգստացնում եք, մենք տեսանք չէ այդ բամբյոշկի ժամանակ ինչ տեղի ունեցավ Սիսիանում, այդ մասին բնականաբար ես տենց հրապարակային չեմ խոսա, բայց բոլոր սիսիանցիներն էլ տեսել են, թե ինչ ա տեղի ունեցել Սիսիանում, բա եթե այդ կան ապահովել, թո տես չլներ, մարդիկ թոյտային ապահով իրենց համար, իրենց ապաստարաններում հանգիստ նստեին, կամ այդ որ մի քաղաքացին գիտի իր ապաստարանը որն է, ինքը նման իրավիճակում ինքը ինչ պետք է անի, ոչ մեկ չգիտեն, քաղաքացիների հետ բացարձակ ոչ մի աշխատանք չի իրականացվել, նախկինում էլ չի իրականացվել, նենց չի, որ մենակ սրանք չեն իրականացնում, ու հիմա եկել են, բանը, ժողովրդին սիրող են ներկայանում, ժողովրդի, չգիտեմ, պաշտպան են ներկայանում, Գրատն ու Պուշկեն խփումա ոչ մեկի ծպտունը չկա, բայց ժողովրդի բախի տիրություն չէի քանում, հիմա էլի է, չէ, Աստված մի արասցե նման իրավիճակ լինի, հո հայտարարություններով, գեղեցիկ շարահյուսական նախադասություններով, այլ ձևակերպումներով մարդկանց կուրացնելու չի, այդ մարդիկ պետք է իրենց մաշկի, աչքերի, չգիտեմ, այդ մարդիկ պետք է տենան, զգան այդ ամեն ինչ, չէ, պետք է ապրեն, ոչ մի քաղաքացի անվտանգային քաղ պաշտպանությանը վերաբերող ոչ մի գործողության մասին իրազեկ չէ, բայց չէ, որ համայնքապետարանը համայնքի գլուխն է, այս մեծ ընտանիքի հայրն է, մեկ տարի, շուրջ մեկ տարի համայնքային կառավարումը պրավալ եք տվե բարիս բունի մաստով, համաշխարհային բանկի ու կառավարության սուբվենցիոն ծրագրերը հլը որ ձեր հետ էլ կապ չունի, ներկայացնում եք թե դուք եք արել, բանը գնում եք բանի տանիքների նոր փոխված տանիքների մոտ նկարվում եք թե դուք եք արել, այդ ձեր ներկայացրած ծրագիրն էլ չի, ի՞նչ կապ ունեք այդ ծրագրերի հետ, այդ ժամանակ սկի չգիրեք սուբվենցիան ինչա, կամ Սիսիանում բոլորի հայտնի այդ շմավոնի բանը, պատյոմը որ կա, այդ դուք եք ներկայացրել, ժողովրդի հետ պետք է խոսենք ճշմարտության աչքերով, պետք է խոսենք արդար աչքերով,
հրավիրեցինք բանավեճի։ Մեր թեկնածուն պարոն Մուսացյանը հրավիրեց բանավեճի։ Բա գայիկ, այդ ինչը որ ասում ենք, ասեք ստում եք, գայիկ բանավեճի, գայիկ բանավեճի, որ ժողովուրդը տենար, որ դուք ճիշտ եք, մեկ սխալ, բախի չեկաք։ Ինձ համար ցավալի է, որ ինձ համար սրտացավ ուժի թեկնածուն, իմ կողմից, չգիտեմ, ընդունված, հարգված, հրաժարվում է բանավեճից։ Բայց մենք սխալ ենք, մենք վատն ենք, սխալ բաներ ենք խոսում, բայեկեք այդ բանավեճին ասեք, թող ժողովուրդը տենա, էրես բա էրես, մենք էլ ասենք ներեղություն, բա գայիկ, ժողովուրդ ջան, ձեզ բացարձակ արհամարեցին, վարչական ողջ ռեսուրսը ներկայացրեցին իբրև ուշ, բայց դա խապկանք է, թե գործող նախկինները, թե նախկին նախկինները Սիսիանում քաղաքական տապալված ճանապարհում են, նրանք տապալված են, պետք է ոչ մեկը թույլ չտաք, որպեսզի այդ մարդիկ իշխանություն ձևավորեն։ Բոլորը շատ լավ գիտեք, որ ուսանողը Երևանում իր ուսումը ավարտում է, կամ Սիսիան չի վերադառնում, այնտեղ է աշխատանք փնտրում կամ այլտեղ, կամ էլ ուսումը կիսատ է մնում, գիտեք խի, մեր բոլորիս ոչ ճիշտ ընտրության պատճառով, մի հատ յուրաքանչյուրը ձեզ մեզ տրամաբանեք, հարց տվեք, ասենք խի պետքա, ես, նու յուրաքանչյուրը դուք ձեզ հարցրեք, երեխա սովորեցնեմ, 5 տարի տուն վարձեմ, ուսման վարձ վճարեմ, սնունդի գումար վճարեմ, մեծ դժվարությամբ իմ երեխաս բարձրագույն կրթության դիպլոմ ձեռք բերի, մնա գործ, բայց այն մարդիկ, ով ան բյից չեն տարբերում, դիպլոմ առնեն, կամ չգիտեմ, գտնեն, չգիտեմ, ու գնան պաշտոնների, ու ուշադրություն, ոչ թե սովորական պաշտոն, այլ հիմնարկների ղեկավարների, ու ոչ միայն դիպլոմները կեղծելով, այլ նաև աշխատանքային ստաժները կեղծելով, այսպիսի բացարձակ, բեսպրեձել, վատ վերաբերմունք յուրաքանչյուրիդ նկատմամբ, ու դուք պետք է գնաք այդ մարդկանց ձեն տակ, խնդրանքս բոլորիդ, հորդորս բոլորիդ, ոչ մի ձայն չեք տալիս Սիսիանը այս իրավիճակում, Սիսիանցուն նկատմամբ նման առհամարական վերաբերմունք ունեցող ուժերին, ոչ մի ձայն, դուք ձեր խիղճը գնում եք ընտրատեղամաս, կա 7 ուժ, յուրաքանչյուր ուժ ունենալու է իր առանձին քվյաթերթիկը, վերցնում եք այն ուժի, որին որ գտնում եք, որ ձեր նկատմամբ
այդպես չէ, ինչի մասին ես խոսեցի, դնում եք ծրարի մեջ, մնացածը նետում եք աղ պարկղը և նետում եք քվյատուփի մեջ. Սա ճակատագրական ընտրություններ են մեր անվտանգության համար, մեր ժողովրդի բարեկեցիկ ապրելու համար, մեր հայրենակիցների նկատմամբ արդար վերաբերմունք ձևավորելու ու ստեղծելու համար։ Սա բավականին լուրջ ընտրություններ են, աննախադեպ ընտրություններ են։ Եվ ես ուզում եմ բոլորի տեղեկացնել, որ քիչ հետո մեր առաջին համարը, պարոն Մուսացյանը, օգտվելով Քարոզարշավի իր վերջին հնարավորությունից, քանի որ Քարոզարշավը վերջանում է 24:00-ին, քիչ հետո մտնելու է կրկին ուղիղ եթեր, և այն ամենը, ինչի մասին ես չխոսեցի, կխոսի և բոլորիդ կտեղեկացնի հետագա անելիքների, հետագա մեր տեսլականի և մեր քաղաքացու հետ կխոսի այնպես, ինչպես որ արժանի է մեր քաղաքացին։ Խնդրում եմ, ոչ մեկդ բաց չթողնեք պարոն Մուսացյանի ուղիղ եթերը։ Խնդրում եմ, այս եթերները տարածեք ամենուր, Սիսիանի բոլոր խմբերում, համացանցի բոլոր խմբերում, թող նաև օրինակ լինի մյուս համայնքներին, որ ոչ մի ձև թույլ չտան, որ իրենց մոտ եղած նախկին իշխանությունները հակնելով հեղափոխական իշխանության այս բանը, կեղծ բանը, դիմակը, հեղափոխական իշխանության անվանտակ կեղծ դիմակներ հակնեն ու մտնեն իբրև հեղափոխականներ պայքարի։ Խնդրում եմ, բաց չթողնեք պարոն Մուսացյանի եթերը, քիչ հետո ինքն է մտնելու ուղիղ եթեր, և կրկին կկիսվեք ձեր էջերում, ձեր խմբերում։ Նաև այն մարդիկ, ովքեր խնդիր ունեն իրենց էջերում կիսվելու այն պարզ պատճառով, թե իրեն կվախեցնեն, կզգուշացնեն, կասեն, թե ինչու ես կիսվել, դու մեզ հետ չես և այլը, բայց ինքը հոգով մեզ հետ է, խնդրում եմ այդ մարդիկ թող ուղիղ եթերները ուղարկեն մեսենջերով այն մարդկանց, ում վստահում են և այդ մասին իրենց համար խնդիր չեն առաջացնի։ Դուխները տեղը պահեք, չխեղճանակ։ Եթե հիշում եք, վարչապետը մեզ բոլորիս մի բան էր ասում, խեղճայ մեզ պետք չէ, թույլ մի տվեք ձեզելի խեղճացնեն, հիմա իրանք փորձում են ձեզելի խեղճացնեն, աշխատանքից ազատելու վախով, խեղճացնում են նոր աշխատանքի տեղավորելու սուտ խոստումներով, խեղճացնում են տարատեսակ այլ սպառնալիքներով, խեղճացնում են կոմպրոմատներով, որ արդեն արել եք, այդի կդնեմ դեմդ, խնդիր կունենաս, մի խեղճացեք, պայքարեք, որդ ոնց կարողանում է, ոչ մի ձայն չտակ այդ մարդկանց, այդ մարդիկ ձեզ չեն սիրում։ Նրանք ձեզ միայն ցուցակագրել են, պասպորտագրել են, չգիտեմ ինչ են արել, սիրելի հայրենակիցներ, սա ընտրությունների հետ կապված իմ վերջին խոսքն է, բոլորիդ խնդրում եմ, գնացեք ընտրատեղամասեր, ձեր չգնալով ոչ մի հարց չի լուծվելու, այլ վնասելու ենք մեր համայնքին,
հասկանում ենք, պատերազմ է, բոլորս տխուր ենք, անտրամադիր ենք, ունենք ցավալի կորուստներ, բայց կյանքը շարունակվում է, նրանք ընկել են, որ մենք ապրենք, մենք ապրել ենք հանուն մեր հայրենիքի հզորացման ու ապրում ենք. Մեր խեղճանալով, տխրելով, նեղվելով, դարեր շարունակ անընդհատ սքում ենք, սքի մեջ ենք. Ժողովուրդը պետք է ձևավորի իր ժողովրդավար իշխանությունը, և այդ օրը սեպտեմբերի 25-ն է։ Իսկ հիմա ասում եմ հետևյալը, գնում եք ընտրատեղամաս, վերցնում եք 21 համարի քվյաթ հերթիկը, դնում եք ծրարի մեջ և տանում եք, նետում եք քվյատուփը։ Ու դուխով, առանց վախենալու, հպարտ, ոչ մի սուտ խոսակցությունների տեղիք չտակ, չհավատակ, այ մեզ միացնելու են իրանց, բան է, ժպայենց, չգիտեմ ես իմ ում, չկա մեզ մոտ նման հարց, մենք նման հարց չենք քննարկել, մենք գնում ենք ժողովրդի հաղթանակը արձանագրելու, մենք ընտրել ենք ժողովրդին, մենք ընտրել ենք արդարությունը, և ակնկալում ենք ժողովրդի ընտրությունը։ Այսքանը ժողովուրդ, քիչ հետո պարոն Մուսացյանը կմտնի ուղիղ եթեր, խնդրում եմ ակտիվ կլինեք, կկիսվեք ձեր էջերում, կտարածեք ու դուխները տեղը պահեք։ Սիսյանում բարգավաճա, չգիտեմ, դաշնակ և այլը և այլը, պետք է քաղաքական օրակարգից դուրս հանվի։ Վերջ, և դրա գործողությունը իրականացնողը մեր Սիսյանի ժողովուրդն է, իր քվեյով։ Այսքանը ժողովուրդ ջան, սիրում եմ բոլորիդ, դուխները տեղը պահեք, չխեղճանաք, չվախենաք, հպարտ, բոլորդ գնում եք ընտրատեղամաս ու ձևավորում եք ձեզ արժանի, ձեզ սիրող իշխանություն։ Այսքանը ժողովուրդ ջան, լավ մնացեք, կհանդիպենք ամսի 25-ի գիշերը։ Ստեսություն։